բժշկական կենտրոն, մեկ հիվանդ տեղափոխվել է Երևանի բժշկական կենտրոն, մնացածը տեղափոխվել են արվեստաբանական կենտրոն։ Ծանր հիվանդներն են տեղափոխվել Երևան ավելի։ Դե հա, իհարկե, ծանր, միջին ծանրության հիվանդներն են հիմնական տեղափոխում։ Հիմնականում ընդհանուր առմամբ այրվածքով հիվանդներ են, ու երկրորդ-երրորդ դաշտանի այրվածքներ ունեն հիմնականում։ Գինը, որը որ տեղափոխվել է, ներողություն, որ անուններով չեմ նշում, քանի որ չեմ կարող հիշել։ Գինը, ով որ տեղափոխվել է Երևանի բժշկական կենտրոն, նրա մոտ առկա էր գանգուղեղային փակ վնասվածք, գլխուղեղի ցնցում, և պատրած վերքեր կային ու ճակատի, քթի և դաստակի շրջանում։ Մնացածը հիմնականում երկրորդ-երրորդ դաշտանի ջերմային արվածքներով հիվանդներ էին, տեղափոխվել են արվածքաբանական կենտրոն։ Չեմ կարող ասել այս պահին, ու կարող էին վիճակները, չեմ կարող ասել հետագայում ոնց կլինի։ Չէ, իհարկե, ոչ, շտապօգնությամբ են տեղափոխվել, ու բրիգադայի շտապօգնությամբ էլ հիմնական։ Այստեղ ունենք երկու հիվանդ, նրանք դեռ ավելի թեթև աշճանի հիվանդներ են, այսպես ասած, մեկ հիվանդը Նկնուրյան Անդրանիկ, նրա մոտ առկա է աջ սունկի շրջանում պատրած վերք, և ընդհանուր քերծվածքներ դեմքի շրջանում և մարմնի տարբեր հատվածներում, և մեկ փոքր երեխա 10 տարեկան Գրիգորյան Նարե աննով, նրա մոտ առկա է մարմնի տարբեր հատվածներում քերծվածքներ։ Հա, թեթև վնասվածքներով են իրենք երկուսն էլ։ Աղջիկը քանի տարեկան։ 10 տարեկան։ Երկուսն էլ 10։ Չէ, տղամարդը տարիքը ճիշտ ասած չեմ կարող ասել տղամարդու, բան աղջիկը 10 տարեկան է, տղամարդը մոտ այնց 30 տարեկան։ Ժամքանիսն է տեղափոխվել Իվանովսկի, ժամը 3:30-ից 4-ի այդ սահմաններում։ Այսինքն դեպքից մոտ 18-10 րոպե հետո։ Հա, անմիջապես այնտեղ տեղափոխվել է, 10-15 րոպե հետո տեղափոխվել է։